Պարոն Ծառուկյանը քիչ առաջ հայտարարություն է արել, ասելով, որ սկսում են քաղաքական կոնսուլտացիաներ քաղաքական ուժերի հետ միասնական օրակարգի եւ քայլերի մշակման համար։ Դուք համաձայն եք, որ պետք է միասնական օրակարգ մշակեք ԿՀԿ-ի հետ եւ միասնական քայլեր։ Կարծում եմ առաջիկայում կլինեն նաև քաղաքական հստակ հայտարարություններ նշված հարցի վերաբերյալ, ես կցանկանամ հիմա եւս առիթը օգտագործելով արձանագրել մեկ հանգամանք։ Հայաստանի Հանրապետությունում 2026 թվականի հունիսի 7-ին տեղի են ունեցել խորհրդարանական ընտրություններ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չի հաղթել այդ ընտրություններում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն տվել իրենց այն վստահության քվեն, որը իրենք պատկերացնում էին, որ պետք է ստանային։ Միաժամանակ էլ ասեմ ավելին, այն ինչքան ձայնը ստացել են միջազգային փորձում մի շարք երկրներում բավարար է լինելու արձանագրելու համար միայն մեկ հանգամանք, որ պետք է տեղի ունենա ընտրությունների երկրորդ փուլ, բայց մյուս հանգամանքն էլ եմ ուզում նշել, որ այն արտահայտությունը, որը իրեն թույլ է տվել Նիկոլ Փաշինյանը երեկ, դա մեղմ ասած խայտառակություն է։ Երբ քո քաղաքական հակառակորդ հանդիսացող ուժերը ստանում են այդ աստիճան մեծ ծավալի ձայներ, որը կես միլիոնից ավելի ձայն է հանդիսանում, այդ ընտրողների նկատմամբ պետք է դրսևորես բացառապես հարգանք։ Մեր կողմից նույն իրենց ձայն տված մեր հայրենակիցների վերաբերյալ որևէ մի բացասական գնահատական որևէ մի իրավիճակում չի տրվել եւ չի տրվելու։ Այլ հարց, որ նվազագույն հարգանք չունենալ քո իսկ հայրենակիցների նկատմամբ մի հատ էլ զրպարտել իրենց, վիրավորել իրենց, ընդհանրապես մենք պետք է ունենանք բարեվարքության կանոններ, որը դե իհարկե այս իշխանություններից երբեք հնարավոր չէ ակնկալել։ Եթե 50, այդ 700,000-ից ավելի ձայնի հետ կապված ես ձեզ մեկ անգամ եւս էլ պնդումս կկատարեմ 100,000-ից ավելի ձայների հետ կապված ինձ տվեք սպառիչ պատասխաններ։ Օրինակ, ինչի համար է ստացվում, որ այդ աստիճան շատ մենք ունենում ենք անվավեր քվեաթերթիկներ, որի պատճառահետևանքային կապը տեսնում ենք։ Ինչի 80,000-ի շուրջ 80,000 մեր հայրենակիցների անձնագրերը չեն աշխատում։ Համառորեն տենց կարելի ասել վճռականորեն այդ խնդիրը առկա է լինում։ Ինչով է այս ամենը պայմանավորված։ Հիմա կներեք, եթե այս իմ ասած պնդումները որոշակիորեն հաստատված լինեին, նույնիսկ իրենց ձայների փոշիացման շնորհիվ կառավարություն ձևավորելու իբրև հնարավորությունն էլ առկա չէր լինելու։ Կներեք հարգելի գործընկերներ, մեկ հարցել ընտրությունների ժամանակ բազմաթիվ կառուցելի հետքեր արձանագրվեցին։ Դուք ձեր դիմում այդ փաստ արձանագրել եք։ Ոչ թե նման ձևակերպում ենք արձանագրել, մենք արձանագրել ենք ընտրական տեղամասերում այն ակնհայտ խախտման դեպքերը, նույնիսկ դուք տեսել եք ոնց է քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները ֆիզիկական ներգործություն են իրացնում։ Ասենք մենք տեսել ենք, որ ընտրատեղամասերից մեկից եկել են ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի վստահված անձի ֆիզիկական ուժ գործադրելով ձերբակալել են, հաջորդ օրը ազատ են արձակել։ Հիմա դուք ինձ կասեք այդ ընտրատեղամասում ձայները ինչ պետք է լինեին։ Լավ, ի վերջո Արարատի մարզում։ Պարոն Վարդևյան, ասում եք այդ ձայնագրություններում ուժեղ Հայաստանի անուն չի հնչում, բայց բազմաթիվ կուսակցականների անուն են հնչում։ Հիմա կներեք էլի, օրինակ Ղազենյան Դավիթի վերաբերյալ ձայնագրությունը դուք լսել եք։ Հիմա ստացվում է օրինակ ներողություն էլի։ Հիմա եթե մեր երկու գործընկերները իրար հետ խոսալուց ձեր անունը տան, հիմա պետք է արդեն դրա համար գանձես մեղադրանք առաջադրեն։ Հիմա օրինակ եթե մի ձայնագրություն հրապարակվի, որտեղ Նիկոլ Փաշինյանի անունն են տալի, ասում են օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ չգիտեմ մեկ այլ անձ այսինչ գործողություններն է անում, մենք էլ լսանք, բան սենց եւ այլն, հիմա պետք է գնան մեղադրանք առաջադրեն։